Երրորդ հանրապետության երեք նախագահների վարկային պատմությունը հարգելի բարեկամ ձեզ ներկայացնում ենք ուշագրավ տեսանյութ։ Մինչ տեսանյութին անցնելը կխնդրենք, որպիսի սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին, դուք գտնվում եք SHD Arm TV ալիքում, մենք ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենաթարմ նորությունները, գնացինք, սեղմում ենք լայք և բաժանորդագրվում մեր ալիքին։ Երրորդ հանրապետության և երեք նախագահների վարկային պատմությունը։ Խորհրդային արտահերտ ընտրության անդառաջ Հայաստանը կանգնած է մի շարք օրակարգային մարտահրավերների առաջ, թե ներքին, թե արտաքին բնույթի, թե և ընդհանուր առմամբ անկասկած է այդ ամենի փոխկապակցվածությունը։ Այդ մարտահրավերները ունեն թե օպերատիվ, թե ռազմավարական բնույթ, և դրանցից մեկը անշուշտ հայաստանյան ներքաղաքական դաշտը նախկին կառավարող համակարգի եռանկյունից երեք նախագահների եռանկյունից դուրս բերելն է։ Բանն այն է, որ երեք նախագահների եռանկյունի ասվածը պետք չէ ընկալել անձնավորված կամ նույնիսկ կլանայացված։ Այդ եռանկյունին Հայաստանի պետական քաղաքականության և հանրային մտածողության բերմունդյան եռանկյունին է, որը փաստացի կոտրվել է քաղաքական կենսունակության բոլոր ասպեկտներով, այսպես ասած, կենսունակ մնալով միայն հենց Հայաստանի ներքին դաշտում։ Այդպիսով առաջանում է լրջագույն դիսբալանս։ Խոսքը այն մասին է, որ քաղաքական լայն միջավայրում անկենսունակ մեխանիզմը գործնականում իր կենսունակությունը սպառում է հայկական քաղաքական համակարգում, դրանով իսկ արգելափակելով այդ համակարգի կենսունակության հեռանկարը ավելի լայն իմաստով։ Սա տեղի է ունենում կամ հոժարական, այսպես ասած, կամա կամ ակամա, սակայն դրանից կարող է փոխվել միայն հանցանք, թե սխալ գնահատականների հարաբերակցությունը, բայց թերևս ոչ խնդրի էությունը, երկու դեպքում էլ արգելափակվում է Հայաստանի քաղաքական կենսունակության հեռանկարը։ Ըստ էության, երեք նախագահները, լինելով մարդկայնորեն և անգամ ինտելեկտուալ քաղաքական կարողություններով, ոճերով, կենսաձևերով տարբեր, ըստ էության միատար են քաղաքական վարկային պատմությամբ։ Նրանք ըստ էության կամա թե ակամա ունեն մեկ վարկային պատմություն, և դա վատ պատմություն է, այսպես ասած, սև ցուցակում հայտնված պատմություն։ Հայաստանը պետք է փոխի հենց այդ պատմությունը, և դրա լավագույն տարբերակը կլիներ թերևս այն, որ փոփոխությունը սկսելու է ուշ, կամք և գիտակցություն դրսևորեին հենց իրենք, նախագահները։ Սակայն այստեղ արդեն ի հայտ են գալիս թերևս մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ խնդիրներ, որոնք աներևակայելի են դարձնում այդպիսի վերանձնային կամ վերխմբային թռիչքը։ Ըստ այդմ, այդ թռիչքը ունակ պետք է գտնվեն այլ ուժեր, հանրային այլ խմբեր, թերևս դրանով իսկ ահռելի բեռից ազատելով հենց երեք նախկին նախագահներին և գլխավորը բացելով Հայաստանի քաղաքական կենսունակության հեռանկարը։ Որքան էլ չընչի տարօրինակ, բայց ցավագին և կորստաբեր պատերազմը այդ իմաստով կոտրել է սառույցը, դժբախտաբար հազարավոր զոհերի և տարածքների կորստի գնով, բայց սառույցը կոտրելը դեռ ոչինչ է, որովհետև դեռ պետք է դուրս գալ ապ, կամ այսպես ասած տաք ջրեր, ձևավորել նոր քաղաքական մտածողության կրող քաղաքական էլիտաներ, հանրային բիզնես էլիտաներ, պետք է ակնկալել միայն, որ այդ աշխատանքը անելու և առաջ գնալու համար Հայաստանին ու Արցախին այլևս պետք չի լինի վճարել այդքան թանկ գիր։Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը լրագրողների հետ հանդիպման ժամանակ հաստատել է Վլադիմիր Պուտինի և Նիկոլ Փաշինյանի ապրիլի 7-ին կայանալիք հանդիպումը։ Նախ և առաջ, իհարկե, քննարկվելու է Եռակողմ պայմանավորվածությունների և Եռակողմ փաստաթղթի կյանքի կոչման ընթացքը, որը վերջ տվեց ռազմական գործողություններին Ղարաբաղում, ասել է Պեսկովը։ Բացի այդ, քննարկվելու են հարցեր, կապված Անդրկովկասում տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջապակման հետ, տեղի ունենա մտքերի փոխանակում, Հայաստանում սկսված ընտրական գործընթացի, ինչպես նաև ռուս-հայկական համագործակցության ակտուալ հարցերի շուրջ։ Կապված են հանդիպման օրակարգի հարցերը միմյանց հետ, Եռակողմ համաձայնությունների իրականացում, կոմունիկացիաների բացում և ընտրությունները։ Ըստ ամենայնի, այո, և Հայաստանում իշխանության հարցը որոշվելու է Մոսկվայում,
Դա կախված է նրանից, արդյոք Նիկոլ Փաշինյանը պատրաստ է կատարել տնային աշխատանքը մինչև վերջ, թե Պուտինը ստիպված կլինի գտնել ավելի հնազանդ մեկի։ Փաշինյանը Երևանից Պուտինի հետ հանդիպման պայմանավորված աշխատում է ինքնամեկուսացման պայմաններում, հայտարարել է նրա խոսնակը։ Փաշինյանը պատրաստ է գնալ մինչև վերջ, իսկ մինչև վերջ նշանակում է հրաժարվել Թուրքիայի հանդեպ պահանջներից, համաձայնվել Բաքվի ու Մոսկվայի հետ, իր Ղարաբաղյան խնդիրը լուծված, հանձնել Մեղրի միջանցքը ռուս-թուրքական տանդեմին և այլն։ Այդ դեպքում Պուտինը կարող է օգնել Փաշինյանին նորացնել իշխանությունը և դառնալ մունիցիպալ ծայրագավառի։ Լևոն Տեր-Պետրոսյանը մեղադրում է Ռուսաստանին։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակել է հերթական անդրադարձը հետպատերազմական իրավիճակին և Արցախի շուրջ ստեղծված իրադրությանը, քննադատելով Հայաստանի այն դիրքորոշումը, որ Արցախի հարցի լուծումը ԵԱՀԿ մանդատի շրջանակում է։ Տեր-Պետրոսյանը քննադատում է հնչող այդ հայտարարությունները, ասելով, թե բանալին Ռուսաստանի ձեռքում է և լուծումը ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում դիտարկելը կբերի հերթական աղետի։ Տեր-Պետրոսյանը այդ համատեքստում մեջ բերել է իր նախորդ տարիների ելույթներից հատվածներ, որոնցում նա խոսում է հենց այն մասին, թե լուծման բանալին Ռուսաստանի ձեռքում է, քանի որ Ռուսաստանի համար Անդրկովկասը կենսական շահերի գոտի է, և Ռուսաստանը ըստ էության այդ գոտին չի թողնի այլ ուժերի։ Թվում է, թե առաջին նախագահը անում է միանգամայն ռացիոնալ գնահատում և հղում ռացիոնալ ազդակ, բայց եթե Անդրկովկասը Ռուսաստանի շահերի կենսական և անզիջում շահերի գոտին է, ինչ է անում այդ գոտում Թուրքիան իր վարձկան ահաբեկիչներով, որոնց հետ պատերազմ սկսեց Արցախի դեմ, ինչ է անում Թուրքիան Շուշիում։ Տեր-Պետրոսյանի դիրքորոշումը նշանակում է արդյոք, որ նա Արցախի դեմ պատերազմի պատասխանատուն հայտարարում է հենց Ռուսաստանին, որովհետև եթե Ռուսաստանի ձեռքում է Արցախի հարցի լուծման բանալին, ինչպես ասում է առաջին նախագահը, ապա դա նշանակում է, որ նրա ձեռքում էր նաև պատերազմի բանալին, թե Ռուսաստանը անխոս ունենալով ահռելի դեր ռեգիոնալ քաղաքականությունում, այսօր արդեն չունի բավարար ներուժ, դրա բանալիները միայն իր ձեռքում պահելու համար, ինչը առավել ևս պետք է մեզ ստիպի խորհել անվտանգային այլընտրանքների և հակակշիռների մեխանիզմների մասին։ Ըստ այդմ, Տեր-Պետրոսյանը առ երևույթ քննադատելով Հայաստանի մոտեցումը ԵԱՀԿ հարցում, արդյոք իրականում տողատակում բավականին թափանցիկ ակնարկով քննադատում է Ռուսաստանին և ըստ էության հուշում, որ Հայաստանը իրապես պետք է շարունակի Արցախի շուրջ ստեղծված իրավիճակում Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի աշխուժացմանը ուղված քաղաքականությունը, որպեսզի Արցախի հարցը չմնա ռուս-թուրքական ձևաչափի մեջ, թե առաջին նախագահի հայտարարությունը կամ անդրադարձը չունի խորքային տողատակ, այլ բացատրվում է ավելի պարզ ծիրողությամբ, այն է Ռուսաստանի հանդեպ լոյալության նախընտրական դրսևորումով, ինչից հետո ստացված ազդակները կարող են լինել արտահերթ ընտրությանը մասնակցելու հակ որոշման հիմքում։ Ընդ որում հետաքրքիր է, որ Տեր-Պետրոսյանի այդ անդրադարձը հնչում է Հայաստանի և Արցախի նախկին նախագահների հանդիպումից հետո, որը տեղի էր ունեցել մարտի 25-ին։